Han hår, jeg var på, jeg var priser på, Ajen, jeg mye, jeg vet jeg, sa vi dritt skamme. Այսօրվա ավետարանական ընթերցվածքը վերնագրվում է կոչ ապաշխարության։ Մեր տիրոջ Հիսուս Քրիստոսին մոտենում են մարդիկ և ասում, որ Հերոդեսը կոտորեց ու սպանեց, վերացրեց այն մարդկանց, ովքեր եկել են Երուսաղեմի տաճարում զոհ մատուցելու, և այնքան մեծ էր դաժանությունը, որ զոհ մատուցելու պահին հենց կոտորեց նրանց և խառնեց նրանց արունը իրենց զոհերի արյանը։ Եվ ահա Քրիստոս ասում է, եթե չապաշխարեք, բոլոր դեր կորստյան կմատնվեք։ Դուք ինչ եք կարծում, Երուսաղեմի բնակիչները ավելի մեղավորում են, քան այն մարդիկ, որոնց վրա սելովամում աշտարակը փուլ եկավ։ Բայց եթե չապաշխարեք, նույն ձևով բորտեր կորստյան պետք է մատնվեք։ Եկեղեցու ավանդությունն ասում է, որ այդ 18 մարդիկ, որոնց վրա սելովամում աշտարակը փուլ եկավ, Հերովդեսի մանուկներին կոտորած զինվորներն էին, Հերովդեսի հրամանով Բեթխեհեմի մանուկներին կոտորած զինվորներն էին, որ գնացին, երբ Հիսուսին էին փնտրում Բեթխեհեմի մանուկներին կոտորեցին, և գալով սելովամում աշտարակի տակ նստեցին հանգստանալու, և աշտարակը փուլ եկավ, արդար պատիժը երկնքից հասավ նրանց։ Ուստի Քրիստոս մեզ այսօր ապաշխարության կոչ է անում, և հետևյալ առակն է մեզ պատմում։ Մի մարդ իր այգու մեջ թզենիտ ընկեց, և բերքի ժամանակ եկավ, ուզում էր թզենուս պտուղ ստանալ, սակայն պտուղ չէր տալիս թզենին։ Եվ ահա 3 տարի էր գալիս էր տերը թզենու վրա պտուղ փնտրելու, բայց չէր գտնում։ Ուստի իր ծառային ասաց, կտրիր այդ թզենին, ինչու է տեղ զբաղեցնում։ Ծառան խնդրեց տիրոջ և ասաց, թույլ տուր, այս տարի էլ փորեմ շուրջը, աղբլը ցնեմ, պարարտանյութ տամ, մի գուցե պտուղ տամ։ Այսպիսին էր մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի պատմած առակը, և փորձենք հասկանալ, թե ինչ էր ուզում ասել մեր Տերը սրան։ Մի մարդ իր այգում թզենի տնկեց, Աստված է, որ իր այգին տնկեց եդեմական պարտեզը, և այնտեղ թզենի տնկեց մեր նախահայր Ադամը, և եդեմական պարտեզը աստվածատունք պարտեզ էր, Աստված էր տնկել այդ պարտեզը, և Աստուծո տունկերի ու ծառերի մեջ անպտուղ ոչինչ չպետք է լիներ։ Եվ այդպես դրախտում ամեն ինչ պտխաբեր էր, և Ադամն էլ պարտավոր էր, ինչպես դրախտի բոլոր ծառերն էին պտխաբեր, ինքն էլ բարի պտուղ ուներ տան։ Բայց առաջին տարին Ադամը պտուղ չտվեց, այսինքն տիրոջ պատվիանը չպահեց, պատվիանազանց եղավ, և դրախտային երանալի պտխաբեր այգին, որ ամեն տեսակի համեղ կիրակուններով ու պտուղներով էր լցված, լքվեց և դարձավ ամայի, որտև բնակիչը, որ Ադամն էր, հեռացավ այնտեղից։ Անցան մարդկության պատմության վրա 3 տարիներ, տարբեր տեսակի օրենքներով ու Աստված ճանաչողության ճանապարներով Տերը դեպի իրեն էր կանչում մարդկանց, որպեսզի ապաշխարության պտուղ տան։ Այդպիսին էր Նոյը, որ մարդկության միջից ընտրվեց և նոր սկիզբ դրվեց։ Այդպիսին էին Աբրահամը, Իսահակը, Հակոբը, Մովսեսը, որոնց միջոցով, նահապետների միջոցով տրվեց մարդկանց բանական օրենքը։ Բայց և այնպես
մարդկությունը պտուղ չեր տալիս բարի։ Տրվեց նաև գրավոր օրենքը Մոսեսի միջոցով, որպեսզի մարդիկ ապաշխարեն ու պտուղ տան, կրկին չպտխաբերեցին։ Եվ եկավ լրումը ժամանակների Աստուծո միածին որդին իջավ աշխարհ, եւ մարդկության փրկության համար նվիրագործվեց, զոհաբերվեց խաչի մահվան, եւ սրանից հետո նոր պտուղ տվեց մարդկային ցեղը։ Բայց այս առակը նաև վերաբերում է մեզանից յուրաքանչյուր մեկին։ Աստված իր այգում ծառ տնկեց, այգին ողջ աշխարհն է, եւ ծառերն էլ մենք ենք Աստուծո կողմից տնկված տունկեր, որ պարտավոր ենք բարի պտուղ տալ, որտեղ մենք Եդեմական պարտեզում տնկված ծառերի նման ենք, անպտուղ չպետք է լինենք։ Բայց մարդու վրա անցնում են երեք ժամանակներ, որը երեք տարիները, առաջինը դա երիտասարդությունն է, երկրորդը միջին տարիքը, իսկ երրորդ ծերությունը։ Եվ յուրաքանչյուր տարում, յուրաքանչյուր ժամանակում Աստված մարդուց բարի պտուղ է սպասում։ Մանկության ժամանակ անմեղություն, արդարություն եւ սրբություն, երիտասարդության ժամանակ ողջախոհություն ու մաքրություն, միջին տարեկի ժամանակ արդարություն հանդեպ իր հավատքը, իսկ ծերության մեջ խոնարություն, որտեղ յուրաքանչյուր տարիք իր մեղքն ունի եւ իր ապաշխարությունն ունի, ուր արդարությունն ունի։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, որ մանկության մեղքը որ գրամոլությունն է, որտեղ երեխային միայն հետաքրքրում է ուտելիքը։ Երիտասարդության մեղքը ցանկասիրությունն է, երբ երիտասարդի մեջ կրքերն ու ցանկություններն են բորկ-բոքվում։ Միջին տարիքում մեղքը ագահությունն է, երբ մարդիկ ընտանիք են ստեղծում, մտածում են իրենց որդիների, իրենց երեխաների համար կուտակելու, հավաքելու, եւ ագահավության մեջ են ընկնում շատ անգամ։ Իսկ ծերության մեղքը հպարտությունն է, երբ ծերանում է մարդը, կյանքի փորձառություն ունենում, այլևս որևէ խրատ, խորուր չի լսում, ինքն իրեն իմաստուն է համարում։ Եվ այսպես յուրաքանչյուր տարիքում Աստված մարդուց ապաշխարության պտուղ է ուզում, մանկության մեջ ժուշկալություն եւ զսպվածություն, երիտասարդության մեջ ողջախոհություն, որպես երիտասարդը հասկանա եւ գիտակցի, որ իր մեջ դեռևս ցանկություններն ու կրքերն են բորբոքվում եւ պետք է աղոթքով ու պահքով, ծոմով զսպել ցանկությունները եւ ոչ թե բորբոքել չար հայացքներով, չար գործերով։ Միջին տարիքում ագահությունն է, եւ պետք է հասկանալ, որ Աստված մեզ նախախնամում է, մեր ամեն կարիքներն ու պետքերն է տալիս, եւ պետք չէ վաղվա օրվա մասին մտածել, ինչպես ասում է Հավետարանը, այլ տիրոջով գոհանալ ամեն ինչի մեջ, որ Աստված մեզ շնորհել է։ Իսկ ծերության մեջ, երբ մարդը բազմավաստակ է, իր ամբողջ կյանքն է անցել, Աստված պահանջում է խոնարհություն։ Ինչպես Ավետարանում է ասում Տերը, երբ ամեն ինչ կատարած լինեք, ասեք, անպիտան ծառաներ էինք, ինչ որ պետք էր արեցինք։ Եվ այսպես ամեն տարիքում Աստված մարդուց պտուղ է սպասում, բայց մարդիկ չեն տալիս պտուղ, անցնում են կյանքի երեք ժամանակները, գալիս է ծերությունը, եւ Աստված հրամայում է իր ծառաներին, որ հրեշտակներին, կտրեք այդ ծառը, ինչու է տեղ զբաղեցնում, որտեղ արդեն մեծ է, արդեն այլևս չի ուղվում, ճիշտ այդպես էլ, երբ նոր ծառը տնկում ենք, բարակ շիվ է, հեշտ կարող ենք ուղղել այն, շտկել, եւ շատ տեղ չի զբաղեցնում, բայց երբ մեծանում է, մեծ ծառ է դառնում, եւ շեղված է մեծանում, այլևս չես կարող ուղղել այդ ծառը, միայն պետք է կոտրես։ Ճիշտ այդպես էլ, երբ քանի դեռ մարդու մեջ մեղքը նոր է արմատակալում, սխալ ու չարիք է գործում, եւ փոքր է, երիտասարդ է, հեշտ է ուղղելը, բայց երբ մեծանում է, այլևս խոր արմատներ է գցում մեջ,
մարդու մեջ եւ երկար տարիների չար սովորությունն է դառնում, այլևս շատ դժվար է ուղղելը, պետք է կոտրվի ուղակի։ Ճիշտ այդ պատճառով Աստված ասաց. «Կտրեք, այս որքան ժամանակ է գալիս եմ, վերացրեք դրան»։ Բայց պահապան ռեշտակները, որ մեր կողքին են եւ մեզ ուզում են, մեր փրկությունն են փափագում, դիմում են Տիրոջի, ասում, «Տեր, թույլ տուր այս տարի էլ մենք կողքը կփորենք, ահ կգցենք, միգուցե պտուղ տա»։ Այսինքն կհիշեցնենք հավիտենական տանջանքների չարչարանքները, հալածանքների ու նեղությունների միջոցով, փորձանքների միջոցով խելքի կբերեք մեղավորին, որտեղ աղբը այրում է, այդպես էլ հավիտենական տանջանքների կսկիցը մարդու սիրտն է այրում և դարձի է բերում։ Եվ Աստված անգամ ծերության մեջ մահվան մահճում մի չորրորդ ժամանակ, որ իրականում չկա, այլ վերջին ակնթարթն է, մայրամուտ իր կյանքի, մարդուն ապաշխարելու հնարավորություն է տալիս, որպեսզի զղջա, հետ դառնա իր չար ընթացքից, և անգամ այս պարագային ընդունում է նրա զղջումն ու դարձը, ինչպես ընդունեց իր հետ խաղջված աջակողմյան ավազակին, որ իր շունչը փչելիս Տիրոջը խոստումանեց, ասաց, «Տեր, հիշիր ինձ գաս, երբ քո արքայությամբ»։ Հիսուս ասաց, «Այսօր ինձ հետ կլինես դրախտում երկնքի արքայության մեջ»։ Ուրեմն մեզ մնում է սրտի զղջումով, արտասուքներով, խոստովանությամբ ընկնել Տիրոջ առջև, և եթե անգամ շատ են մեր կյանքի մեղքերը, երկարատեր ապաշխարություն է մեզ անհրաժեշտ, ապա պետք է արտասուքներով հեղենք, մաքրենք մեր սիրտը, ինչպես Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում, որ երկար տարիների ապաշխարության կյանքը հաղթահարում է ընդամենը մի փոքրիկ ճանապարհ, այդ է աչքից դեպի այդ ընկած արտասուք։ Խոսեցնենք այդ արտասուքը սրտի զղջումով, մաքրենք մեր սիրտը, մեր հոգին մեղքերի հիշողություններից, խեղճի խայթերից, դառն վշտերից ու ցավերից, և կնորոգվենք ու կվերածնվենք, և Տերը կմտունի մեզ, իբրև թե ոչինչ չէր եղել մեզ։